Շնորհակալություն ողջույն։ Սիրելի հայրենակիցներ, եւ մենք եւ մեր հայրենիքը դավաճանված ենք։ Իշխանապողություն լինում է այնտեղ, որտեղ կա իշխանություն։ Մենք իշխանություն չունենք, ունենք իշխանությունը բռնազավթացների, այսինքն մարդիկ, ովքեր բռնությամբ, այս դեպքում բռնությունը եղել է խաբեությունը, շարլատանությունը, եւ դրանով կարողացել են հիպնոսացնելով հանրությանը գալ եւ օտար մտքեր գաղափարներ շրջանցող հայկական արժեքները հայությանը հետարքրող եւ ընդհանրապես խեղված ընթացք բերելով, եւ իրենք էլ, եթե ուշադիր զննել եք, տեսած կլինեք, խեղված հոգիներ եւ խեղված մարմիններ են անգամ, եւ ինչպես կարող էին դրանք առաջնորդել քաջերի զորքին, խոսք կա, չէ՞, ավելի լավ է առյուծը ոչխարներին առաջնորդի, քան ոչխարը առյուծներին, եւ այս դեպքում տեսանք ինչ կատարվեց, առյուծները միջև վերջի շունչը պայքարեցին, բայց առջևում ոչխարներ, եւ չկարողացավ այդ հաղթանակը վերել իմի, եւ չկարողացավ այդ հաղթանակը կյանքի կոչել, որովհետեւ այդ խիզախումը, այդ քաջությունը պարտվողի իր հոգու մեջ չկար, չէ կարող, չի կարող պարտության սիմվոլը հաղթանակների կրողը լինել, չի կարող չարքապատկանը աստվածային լույս ունենալ իր մեջ, չի կարող, եւ հարգելիներս նկատած կլինեք, չխաբեցին իրենք, հիշում եք իրենց խմբուլիկից ինչպես հայտարարեց, մենք չենք հավատում Աստծուն, հեքիաթներին ավելի ենք հավատում, իսկ Աստվածով է, Աստված բերեությունն է, մենք ենք մեր ինքնությունն է, ու Աստված երկնքում փրված բոբո չէ, ինչպես այդ չարքապատկաններն են ուզում ընկալելու հասկանալ, այդ լույսը, այդ Աստվածային մերժողները, այդ չարքապատկանները ինչպես կարող են սեր բերել ձեզ, այդ խաբեությունը տևական հիպնոսաբացի վերջո հասկացան, որ մարդը բանական էակ է եւ գալու է մի պահ, որ ընկալելու է լավ, այսպես գլորելով, խաբելով, այս ստի կայսրությունը կայացնելով, ի վերջո գալու են, չի ասելու են, այդ թագավորը մերկ է, արա դուք տեկլոր եք, դուք մերկ եք, դուք ոչինչ եք, եւ այդ ոչինչի հետ շարունակաբար գալիս է այս թանկ համայնքը, ազնված զարմ հայերը, իսկ այստեղ են, այո, դեր միշտ քիչ են եղել, հիշեք, դվարնի աշկեքը միշտ ավելի շատ են բոլոր տեղերը, եւ շների մեջ, գիտեք ինչ քիչ են, ազնվականները, եւ պատմության էջերը թերթելով տեսեք այն ազգերը, որոնց ազնվական համայնքը կանգնել է իր պայքարի կենտրոնում, հաղթանակներ է ունեցել եւ շարունակություն, նրանք, ովքեր փող հաշվողներ են եւ իրենց թվում է, թե իրենք իրացից բան են ներկայացնում, միշտ եմ ասել, դրանց վրայից այդ փողակույտը վերցրեք, տակը բան կմնա, թե չէ, այդ որ բարեգործ են հրճակում իրենց, այդ որ բարերար են, ու որ պատերազմի օրերին լքում են եւ զինվորին, եւ դաշտը, եւ ամեն ինչ, որովհետեւ հաղթական շունչ չկա մեջները, այլ այստեղ ծնողներ էին խոսում, հերոսացին ծնողներ, որոնք իսկապես գիտեն ինչ բան է հայրենիքը, գիտեն ինչ բան է որդիական սերը, եւ այդ համադրման մեջ գալիս հասնում են այնտեղ, որ այո, իրենց հայրենիքով, իրենց զավակը անմահանում է, եւ այն լույսերը, որ անմահության խորհուրդն են հիմա այստեղ, մեր զավակների լույսերն են, որ գալիս են ասելու, մի երկնչեք փալացախմբի առաջ, մի երկնչեք դրաճանների առաջ, որոնք ի վերջո հասկացել են իրենց արածը, եւ որպեսզի չխենթանան, իրենց բարեկիր թրճակած Ալիևը ասում էր, այ ալկաս գյորմա փշտիկ, այսինքն ծաղրածու, դուք հասկանում եք, որ ենք հասել, մեր առաջի դեմքերը ծաղրվում են մեր թշնամիների կողմից, եւ սա ընդունելի է, եւ որովե պատասխան չկա, այսինքն ընկալելի է դառնում սրանց այս ծաղրածու ալկաշների համար, սիրելիներս, ի վերջո գալու է օրը, երբ պատասխան տալու են, ինչ ասեց գոյանքը, ասաց, եթե ես մեղավոր եմ, մեղավոր է նաև ինձ ընտրող ժողովուրդը, ինչ որ շապով ընդունելով ասեմ, ժողովուրդը իր պատիժը այլևս կրել է, հիմա իրենք պատժի ժամանակն է, իրենք պիտի պատիժը կրեն, արդար ու ճիշտ պատիժը, եւ ամեն անգամ փորձում եմ պատերազմական մի դրվագ հիշել, ասեմ, որ Վաճականը եւ իր զինակիցները վերջի պահին անգամ զինամթերք չստացան,
Ve borsunun çıtasan ոչինչ տղամարդ չէին դիմանային, բայց ես աշխիշտին մտակայքում չես տանում զինամթեր եւ դիմացդ այդ թուրքերի ողմակն է։ Ինչո՞ւ պայքարես, հասկանում եք, խնայելով կռվելը, որովհետեւ ասում են ոչ կար առաջնորդ ունենք։ Այս փամփուշտները որ մնացին, ես ում ճակատին պիտի գամեմ, ում պիտի հետս դժոխ տանեմ այս փամփուշտներով որ մնացին, կյանքի այս դաժան հավելվածին, իմ բաժին սևը ոնց պատանեմ, այս փամփուշտները որ մնացին, որդիս ում գանգին պիտի գամեմ։